Բարի երեկո, ուղիղ եթերում ազատության լրատվական կենտրոնն է, այսօր ծրագրում առաջարկում ենք դիտել։ Հայաստան դաշինքի առաջնորդը դատական ճանապարհով վիճարկում է իրեն անձեռնմխելիությունից զրկելու կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշումը։ Կապված է երևի իմ Հայաստանից 3 օրով մեկնելու հետ, ուղղակի շատ արագ, ոնց 2 օրում գործ են ստեղծել։ Մի քանի տասնյակ նախկին զինվորականներ Պաշտպանության նախարարությանը դատի են տվել, պահանջում են վերահաշվարկել ծառայության ընթացքում չվճարվածը։ Շաբաթ օրերը, որ ծառայել ենք, դրա դիմաց չենք վարձատրել։ Դատարանը բավարարել է հայ առաքելական եկեղեցու հայց Սնդեմ ոստիկանության, ոչ իրավաչափ ճանաչելով իրավապահների անգործությունը։ Շիրակի մարզում կրկին խոշոր կարկուտ է տեղացել, ինչի հետևանքով վնաս են կրել մի շարք համայնքներ, ջարդուխուրդ են եղել մեքենաները, ավերվել դաշտերը։ Վնասվել է ցանած դաշտերը, Սամսե, Գարին, Սորեն։ Իրանի բարձրագույն համատեղ ռազմական հրամանատարությունը հայտարարել է, որ Հորմուզի նեղուցը կփակվի նավային երթևեկության համար։ Թեհրանը պնդում է Միացյալ Նահանգները եւ Իսրայելը խախտել են հրադադարը։ Նախ հետընտրական զարգացումների մասին խորհրդարան անցած Հայաստան դաշինքի առաջնորդը որոշել է դատական ճանապարհով վիճարկել իրեն անձեռնմխելիությունից զրկելու որոշումը, որի արդյունքում գլխավոր դատախազությունը հնարավորություն ստացավ նոր մեղադրանք առաջադրել Ռոբերտ Քոչարյանին։ Այս գործը 22 տարվա վաղեմություն ունի։ Երկրորդ նախագահը դատի է տվել կենտրոնական ընտրական հանձնաժողովին։ Ռոբերտ Քոչարյանը վարչական դատարանից խնդրում է անվավեր ճանաչել իրեն անձեռնմխելիությունից զրկելու հանձնաժողովի որոշումը։ Վարչական դատարանն այսօր վարույթ է ընդունել հայցադիմումը, որում որպես երրորդ կողմ է ներգրավվել գլխավոր դատախազությունը։ Առաջին նիստը տեղի կունենա հաջորդ չորեքշաբթի։ Կապված է երևի իմ Հայաստանից 3 օրով մեկնելու հետ, ուղղակի շատ արագ, ոնց 2 օրում գործ են ստեղծել։ Որտեւ 3 օր առաջ լրատվամիջոցների հարցմամբ ին վրա որևէ քրեական գործ չկար, հետո 1 օր անց պարզվեց, որ այդպիսի գործ արդեն կա։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովն այս շաբաթ բավարարեց գլխավոր դատախազության դիմումը եւ համաձայնեց, որ ընդդիմադիր Հայաստան դաշինքի առաջնորդի դեմ քրեական վարույթ հարուցվի։ Ռոբերտ Քոչարյանին արդեն մեղադրանք է առաջադրվել պաշտոնական դիրքի չարաշահման եւ փողերի լվացման հոդվածներով, փոխանցեցին գլխավոր դատախազությունից։ 22 տարվա վաղեմության գործը քննում է հակակոռուպցիոն կոմիտեն, բայց իրավապահները մինչեւ հիմա մանրամասներ չեն հայտնել։ Քոչարյանի պաշտպանական կողմն էլ պնդում է, որ նոր մեղադրանքի վաղեմության ժամկետն անցել է եւ եթե անգամ դատարանը մեղավոր ճանաչի նախկին նախագահին, նա չի ազատազրկվի։ Նայեք, ամբողջ այդ մեղադրանքի մեջ միայն իմ գործողությունը, որը ուղղակի նկարագրված է, դա այն հանգամանքն է, որ ես որպես նախագահ 2004 թվականին վավերացրել եմ կառավարության որոշումը։ Վերջ։ Գործից որոշ մանրամասներ օրերս բացահայտել էր Ռոբերտ Քոչարյանի փաստաբանը։ Արամ Օրբելյանի խոսքով նախագահ եղած ժամանակ Քոչարյանը վավերացրել է կառավարության մի որոշում, որով հետագայում մաստեր կլաս թենիսի տարածքն օտարվել է, այդ թվում նրա որդուն Սեդրակ Քոչարյանին։ Սեդրակ Քոչարյանը տվյալ ընկերությունում բաժնեմաս է առել, բավականին մեծ գումար վճարելով, մեծի նկատի ունեմ այն գումարը, որը համարժեքի համապատասխան մասին, եւ ինչ որ ձևով հետագայում դա փորձում են կապել 2004 թվականի գործարքի հետ։ Համապատասխանաբար այս գործընթացում որևէ կրիմինալ չկա, երբ որ մենք դիտարկենք ակնհայտորեն կեղծված թվերով, եթե հաղորդագրություն տարածել են կամ չէ, կասեն 12 միլիոն դրամով գնել են 1 միլիարդ, չգիտեմ ինչքան, իրականում առուվաճառքի պայմանագիր չկա, վարձակալության մասին է խոսքը։ Նախկին նախագահը 3 պնդում էր, ոչ ինքը, ոչ իր ընտանիքի անդամներն անօրինական ոչինչ չեն արել։ Իրականում դա այն ժամանակվա կառավարության եւ ամենստավ որոշումն էր, որովհետեւ այդ որոշման շնորհիվ փրկվեց տենիսի զարգացման հանգամանք ընդհանրապես։ Հակառակ դեպքում այդ տարածքում երևի մի 4-5-20 արկանի շենք կկառուցեին մինչև այսօր, հատկապես այս իշխանությունը։ Երկրորդ նախագահը վկայակոչելով նախկին սահմանադրությունը պնդում էր, այն ժամանակ նախագահը պարտավոր էր վավերացնել կառավարության բոլոր որոշումները, այլ ընտրանք չկար։ Իսկ հակակոռուպցիոնի քննիչը, որը նրան է ներկայացրել այս նոր մեղադրանքը, պնդել է, թե նախագահը հաստատել է այդ որոշումը եւ ըստ էության դրանով ճանապարհ է բացել հետագայում այդ տարածքը օտարելուն։ Քննիչի հետ խոսալուց ինքը փորձեց կիրառել այդ բառը, դուք հաստատել եք որոշում։
նախագահ չի հաստատում կառավարության որոշումները։ Նախագահության այն կարգավորումներով սահմանադրական պահանջեր վավերացնում է։ Սա նշանակում է մեկ բան. դու կապ չունես բովանդակության հետ։ Դու վավերացնում ես, որ դա իսկապես կառավարության որոշում է եւ վավերացնում ես, որ դա հրապարակվի։ Քոչարյանն օրերս փորձեց դուրս գալ Հայաստանից, բայց հենց սահմանային անցման կետում նրան հայտնել էին, թե ելքը փակ է։ Սովորաբար նման սահմանափակում է լինում, երբ քաղաքացին ունի մեղադրյալի կարգավիճակ եւ բացակայելու արգելք։ Այդ պահին, սակայն, Քոչարյանը մեղադրվում էր միայն մեկ գործով՝ մարտի 1-ի այրունալի իրադարձությունների հետ ընտրական վարույթով, որի շրջանակում ելքի արգելք չունի։ Նրան սահմանից վերադարձնելուց հետո գլխավոր դատախազությունը դիմեց կենտրոնական ընտրական հանձնաժողով, ստացավ համաձայնություն եւ նոր միայն մեղադրանք առաջադրեց։ Երկրորդ նախագահը 3 ծավալուն հարցազրույց է տվել մի շարք լրատվամիջոցների, որի ընթացքում ընդդիմության հավանական համախմբման հաջորդ թիվ քայլերի մասին է խոսել նաև։ Ես հիշեցնեմ, որ 3-7 քաղաքական ուժ, այդ թվում նախկին նախագահի առաջնորդած Հայաստան դաշինքը սահմանադրական դատարան դիմեցին վիճարկելու հունիսի 7-ի խորհրդանական ընտրությունների արդյունքները։ Ինչ որոշում կկայացնի դատարանը, դրանից էլ կախված կլինի ընդդիմադիրների հետագա քայլերը։ Մինչ այդ Քոչարյանը վերահաստատում է, ընդունում է խորհրդարան անցած մյուս ընդդիմադիր ուժի ուժեղ Հայաստանի առաջնորդի առաջարկը համախմբվել վարչապետ Փաշինյանի հեռացման օրակարգի շուրջ։ Հիմա իհարկե համագործակցությունը համարում է, որ պետք է մենք դրա մասին հայտարարություն արել ենք եւ սա մեր ընդհանուր մոտեցման շրջանակներում է գտնվում անկասկած։ Հիմա արդյունավետությունը կախված է մի շարք հանգամանքներից։ Դա հաջողություն կբերի, հաջողությունը ենթադրում է Նիկոլ Փաշինյանի հեռացման կբերի այդ ընդդիմադիր միասնական ճակատը։ Եվ որ տարբերակով կբերի։ Նայեք, ես օրինակ բերեմ Հայաստանի Հանրապետության 2017 թվական խորհրդարանական ընտրություններ հանրապետական կուսակցության համոզիչ հաղթանակը։ Հիշում եք։ Մոտ 9 ամիս անց հեղափոխություն, թավշյա, թե ոչ թավշյա, դա ասենց երկրորդ հարցն է, իշխանափոխություն։ Հնարավոր է դա։ Ասենց տեսական բաներ չեմ ասում։ Առաջի հերթին պետք է հիմա սահմանական դատարանը գոնե ինչ որ մասով վերականգնի այդ լեգիտիմության բանը, հանգամանք։ Այո, ԲՀԿ-ի մասով ակնհայտ ձայների գողություն է։ Փաշինյանը ինչ է ասել, ասել է ձեռներս կկտրեմ, մի հատ քվե չեն կողանա։ Հիմա 60000 քվե ուղղակի գողացել տարավ։ 60000 քվե։ Սա բան է, սա ոչ միայն ամոթ է, սա հանցանք է։ Մի վերջո մանդատները վերցնելու եք, թե ոչ, կա խոսակցություն ընդդիմադիր ուժերի հետ այս թեմայով, թե ոչ, թե սպասում եք ՍԴ-ի որոշմանը։ Ես իմ կարծիքը նաև հրապարակային եմ ասել, դեռ որոշում չկա, ես կարծում եմ որոշումը նաև պետք է սպասենք սահմանական դատարանից հետո, որտեղ դեռ ինչ որ հույս կա, որ կարող է ԲՀԿ-ն իր մանդատների տերը դառնալ։ Հակառակ դեպքում ուղղակի այս ընտրությունների լեգիտիմությունը 0 է։ Զորոյական է դառնալու։ Սա ուղղակի ակնհայտ է։ Բայց իմ մոտեցումը ես ասել եմ, եթե պայքարը մտադրված ենք շարունակելու, ուրեմն պետք է ունենալ մաքսիմալ հնարավոր գործիքակազմ այդ պայքարը շարունակելու համար։ Մանդատները դա այո պայքարի գործիքակազմ է։ Ընդդիմադիր մյուս ուժերը Սամվել Կարապետյանի առաջարկի մասին դեռ հստակ հայտարարություններ չեն արել։ Ընտրություններից 2 շաբաթ անց իշխանությունը ընդդիմությանն է մեղադրում մեծ ծավալի ընտրակաշարք բաժանելու եւ այդպես խորհրդարան անցնելու մեջ։ Ընդդիմությունն էլ իր հերթին իշխանությանը վարչական ռեսուրսի եւ այլ ընտրախախտումների համար։ Դե իսկ սահմանադրական դատարանը պարտավոր է երկօրյա ժամկետում աշխատակարգային նիստում որոշել արդյոք կքննի քաղաքական ուժերի դիմումները։ Դիմումն ընդունելու դեպքում բարձր դատարանը որոշում կկայացնի մուտքագրման օրվանից ոչ ուշ, քան 15 օր հետո։ Քարոզարշավի եւ ընտրական գործընթացների ընթացքում արձանագրված բռնության մի շարք դեպքերով դեռևս ոչ ոք չի ենթարկվել պատասխանատվության։ Իրավապաշտպանները սա գնահատում են որպես օրենքի ոչ հավասար կիրառում, խտրականության ապացույց, քանի որ ինչպես պնդում են, օրենքն ու պատիժը կիրառվում են ըստ կուսակցական հայացքների։
Ընդդիմադիր ուժեղ Հայաստան կուսակցության վստահված անձին ծեծելու դեպքից 10 օր անցել է, տեսախցիկով էր արձանագրվել բռնությունը, բայց ոչ մեկն ազատությունից չի զրկվել։ Բռնության ենթարկված Լևոն Հողիկյանը նույն օրը ազատությանը պատմել էր, որ լիճքի վարչական ղեկավարը ԿՊԱ-ական Սիրակ Սիրականյանը ընտրության օրը խմբով հարձակվել ու ծեծել է իրեն։ Սկսեցին եւ ծեծկրտուկ հարվածներ։ Տվյալ ժամանակահատվածում սկզբում մենակ, հետո իրեն միացել են եւս մի քանի անձինք։ Այս դեպքով հարուցված քրեական գործով 2 հոգու մեղադրանք է առաջադրվել։ Մեկին առողջությանը թեթև վնաս պատճառելու եւ ընտրական հանձնաժողովների աշխատանքը խոչընդոտելու հոդվածներով, մյուսին միայն առողջությանը թեթև վնաս պատճառելու։ Երկուսին էլ արգելվել է երկրից բացակայել։ Իսկ նրանցից որ մեկն է լիճքի վարչական ղեկավարը, քննչականի լրատվականից հրաժարվեցին անուն նշել։ Ազատության հետ զրույցում բռնության ենթարկված տղամարդը պնդել էր, թե վարչապետ Փաշինյանի կուսակից Սիրակ Սիրականյանը համախոհների հետ իր վրա հարձակվել էր հաշվեհարդարի նպատակով։ Սիրականյանը ընտրական տեղամաս էր մտել որպես ԿՊ-ի երրորդ վստահված անձ, ինչը խախտում է։ Լևոն Հողիկյանն էլ հորդորել էր նրանցից մեկը դուրս գա, ու դրանից հետո ընտրական տեղամասի մոտ հարձակվել են ընդդիմության վստահված անձի վրա ու ծեծել, ինչից է բորբոքվել իշխող կուսակցության ներկայացուցիչը։ Սիրականյանին մինչ օրս լսել չի հաջողվում։ Օրերով մեր զանգերին ու նամակներին չի պատասխանում։ Այս դեպքն էլ Ավշարի ընտրական տեղամասում էր եղել։ Քաղաքացիական պայմանագրի ներկայացուցիչն էր հարձակվել ուժեղ Հայաստանի վստահված անձի վրա։ Այս դեպքով էլ մեղադրյալ չկա։ Քննչականից ասացին, նախաքննությունը շարունակվում է։ Այս միջադեպն էլ քարոզարշավի ժամանակ եղավ ու նորից ոչ մեկը չի պատժվել։ Երբ տեսանյութով երևում է, որ ԿՊԱ-ական Արսեն Հարությունյանը հարվածում է ուժեղ Հայաստանի քարոզարշավի մասնակիցներից մեկին։ Հարությունյանը Մասիսի ավագանիում ԿՊ խմբակցության անդամ է եւ Երկրապահ կամավորական միության Մասիսի կառույցի ղեկավարը։ Նրան մեղադրանք չի առաջադրվել։ Մասիսի Նոր Գյուրին համայնքում քարոզարշավի ժամանակ հանդիպել էին իշխանության ու ընդդիմության անդամները։ Հետո քաշքշուկ էր սկսվել։ Ընդդիմադիրները պնդում էին ԿՊԱ-ականներն են սադրել վեճը։ ԿՊԱ անդամ Արսեն Հարությունյանն էլ թե ընդդիմադիրներն են գորգորացել, իշխանականներին թուրք ասել ու դրանից հետո ինքը պահանջել է, որ հեռանան։ Ես ընդհանրապես ուզեցել եմ այդ տղային նստացնեմ մեքենան, որ ինքը գնա, շարունակի իր ճանապարհը, բայց չստացվեց, չենթարկվավ, այս մի քիչ քաշքշոց եղավ էլի։ Փաշինյանի կուսակիցների մասնակցությամբ բռնության այս գործերի ընթացքը իրավապաշտպան Զարուհի Հովհաննիսյանի պնդմամբ խտրականության վառօրինակ է։ Օրենքն ու պատիժը ըստ կուսակցական հայացքների են կիրառվում, ասում է իրավապաշտպանը։ Հստակ խտրական մոտեցում է եւ օրենքի հավասարաչափ կիրառում չէ տարբեր կուսակցությունների եւ տարբեր քաղաքական հայացքներ ունեցողների նկատմամբ։ Տեսանյութերով արձանագրված բռնության այս դեպքերով ոչ մեկը չի պատժվել։ Մինչդեռ իշխող կուսակցության պաստառ պոկելը ճակատագրական դարձավ քաղաքացու համար, հիշեցնում է իրավապաշտպան Զարուհի Հովհաննիսյանը։ Արմեն Հովհաննիսյանը ձերբակալվեց իշխող ԿՊ-ի քարոզչական պաստառը պոկելու համար ու նույն օրը ինքնասպանություն գործեց։ Սա այն դեպքում, երբ պաստառ պոկելը վարչական խախտում է ու տղամարդուն կալանավորել էին օրենքից դուրս, շեշտում է իրավապաշտպանը։ Կոնկրետ որ խտրական մոտեցում է եւ օրենքի անհավասար կիրառում է, հստակորեն երևում է։ Քարոզարշավի օրերին Արցախցի Արտուր Օսիպյանին բանտարկեցին Փաշինյանին հարցեր տալու համար, որ նույնպես օրենքի հետ աղերս չուներ ու արտառոց էր, շեշտում է իրավապաշտպանը։ Մինչդեռ իրավապահ մարմիններն ըստ նրա զսպող նշանակություն պետք է ունենան հատկապես իշխանություն ու լծակներ ունեցող մարդկանց նկատմամբ։ Այդ մարմինները զսպիչ որոշակի գործողություն են կատարում հենց իշխանություն ունեցողների նկատմամբ։ Դա նշանակում է, որ իշխանությունը ել ավելի ազատորեն է գործելու եւ խախտելու է մարդկանց իրավունքները։ Օրենքի խտրական կիրառումը ըստ Զարուհի Հովհաննիսյանի ել ավելի է ազատելու իշխանականների ու նրանց համախոհների ձեռքերը։ Վարչական դատարանը ոչ իրավաչափ է ճանաչել ոստիկանության անգործությունը հայ առաքելական եկեղեցու ներկայացրած հայցի շրջանակում։ Փաստաբան Արա Զոհրաբյանն է այսօր հայտնել, որ դատարանը բավարարել է հայ առաքելական եկեղեցու հայցն ընդդեմ ոստիկանության։ Գործը վերաբերում է Արագածոտնի մարզի Թալինի Սուրբ Աստվածածին եկեղեցուն։ Ըստ հայցի եկեղեցին ոստիկանությանը նախապես տեղեկացրել էր կարգալույց հռչակված քահանա Արամայիս Թախմազյանի Տեր Թադեի կողմից եկեղեցու տարածք մուտք գործելու եւ ծիսական արարողություն
գործողություն իրականացնելու մտադրության մասին, պահանջելով կանխել սա։ Փաստաբանի փոխանցմամբ ոստիկանությունը չի արձագանքել դիմումներին, չի ներկայացել դեպքի վայր եւ չի իրականացրել օրենքով նախատեսված գործողությունները։ Ըստ վճռի առանց դեպքի վայր մեկնելու եւ սահմանված ընթացակարգերը կատարելու ոստիկանությունը չէր կարող եզրակացնել առկա է ներխուժման վտանգ, թե ոչ։ Ես հիշեցնեմ, նախկին Տեր-Թադեն պաշտպանում էր վարչապետ Փաշինյանի կաթողիկոսին գահից իջեցնելու օրակարգը եւ կարգալույց հռչակվելուց հետո էլ շարունակում էր պատարակ մատուցել։ Երևանում այսօր ցերեկը կրակոցներ են հնչել եւ դարձյալ հրազեն է կիրառվել, ինչի հետևանքով 4 մարդ է տեղափոխվել տարբեր հիվանդանոցներ։ Ոստիկանները այս պայծրությամբ 1 հոգու են ձերբակալել, հաղորդում են, որ դեռ չեն հայտնաբերել միջադեպի բոլոր մասնակիցներին։ Վիրավորների կյանքին ըստ ներքին գործերի նախարարության վտանգ չի սպառնում։ Դեպքը տեղի է ունեցել Կիլիկիա թաղամասում, ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանի կադրերում առննման հետքեր պարկուճներ են երևում։ Բնակիչներից մեկի տանը դարպասին ու բակում կայանված մեքենայի կրակոցների հետքեր կան։ Ըստ վիճակագրական կոմիտեի տվյալների Հայաստանում վերջին 5 տարիների ընթացքում աճել է հրազենով հանցագործությունների թիվը։ Եթե 2020-ին այդպիսի 83 դեպք էր գրանցվել, 2025-ին դրանց թիվը հասել է 152-ի։ Այժմ էլ Շիրակի մարզ տեղափոխվենք, որտեղ դեռ չէին հասցրել հաշվել ու հաշտվել մի քանի օր առաջ տեղած կարկուտի վնասների հետ, երբ 3 տեղած նորը դարձյալ զգալի վնասներ պատճառելով տարբեր համայնքների, ջարդուխուր տանելով մարդկանց ավտոմեքենաները, ավերելով ցանքատարածքները։ 3 տեղացած ուժեղ կարկուտը դարձյալ զգալի վնաս է հասցրել Գյումրիին ու 1 տասնյակ այլ համայնքների։ Գյումրիի Մուշուանի թաղամասերում կայանված տասնյակ ավտոմեքենաներ են վնասվել։ Բոլոր մեքենաները թաղում կանգնած, իշկանոր տեսնիք, այս ձև ավիրեց, ցխեց, այս խոշորը արդեն հալել է, քանի ժամ անցել է, բայց մտել արդեն մեքենայի մեջ, նույնիսկ այնտեղ պարզ կերևա, ինչ է ավիր է, խպեճարդ է։ Բացի դիմաբագուց լրիվ ավիրած է, փոխելու ենթակա է, կոդրված է, նույնիսկ ներգը լակով, մի ցույց կտամ մեզ կողմը, նույնիսկ բանը պոգել է ներգը լակով, ամբողջական պոգե հարվածի ուժն է, էլի, կերևա ինքը։ Այդ խոշորության մեջ 4-5 րոպե, բայց ընդհանուր առմամբ ինքը հետո փոքր ծավ, անձրև տարավ եւ այլն։ Բայց այդ առաջի հարվածները հենց այս փորձանքն էր, այս վնասահարությունը հենց սկզբի հարվածն էր։ Ես չեմ հիշի, ես չեմ տեսել այսպես բան։ Առաջի անգամ այդ չափի կարկուտ տեսանք, չի եղել։ Մեծերը չգիտեմ, ավելի մեծ մարդիկ կհիշեն, այս չափի կարկուտ Գյումրիում ես չեմ հիշել։ Երեկոյան ներկայացած ծառայության աշխատակիցները նկարում ու գույքագրում են ջարդուխորտ եղած մեքենաները։ Բոլորի ակնկալիքը մեկն էր, որ վնասը փոխհատուցվի։ Ապահովագրությունը զանգենքը դե մեկ երբեմն գանք ապահովագրություն հեշտ մե բանում չի ենեք, սե պետք է կասկո ենես 5 տարեկանից ավել ավտոյի չեն կենե կասկո։ Բալագալ աղետը մենք է բան չեն կրան, մի խոսքի տաքսի քշող տղա է, քիչ կդենենք, այս ավտոն սե կենենք։ Խոսքի մարդկանց տները կամին քշետանը կրիշը փոխհատուցեն կիլոմետրին աշխարհը կուտե փոխհատուցեն չգիտեմ կարգուտել է սպեկե տները փոխհատուցեն թող մեզ են մեր բանը մենք մեր ավտոն է սարքենք Նաև շենքերի տանիքներ ու պատուհաններ են ջարդվել Մուշ թաղամասում գործող վարդերի ջերմոցային տնտեսությունը եւս մեծ վնաս է կրել։ Կարկուտից կարճ ժամանակ անց առաջին կադրերը Հայկավան գյուղից հայտնվեցին։ Ձվի մեծության փաթիքները գյուղի դաշտերը, մեքենաներ, տանիքներ, արևային կայաններ ու ջրատակացուցիչներ են վնասել, փոխանցեց Հայկավանի վարչական ղեկավարը։ Գյուղում ունենք 550 հեկտարից ավել հացահատիկի ցանկատարություն Այս կարկուտի պատճառով, որից 90%-ը վնասվել է գրեթե ամբողջությամբ, բան չի մնացել հնձելու։ Հիմնական կարկուտի խոշոր լինելու պատճառով 37 հատ մեքենա, որը տեսակ այդ աշճանի վնասվել է, տակացուցիչներ, արևային կայաններ, կդուրներ, չափից դուրս շատ կդուրներ վնասվել։ Սպասում ենք ապահովագրական ընկերություններին, տեսնենք արդյունքը ինչ կդա։ Գյուղում կա ակին ապահովագրացողեր, որից մի մասն էլ ես եմ ապահովագրել, հիմնականում ցանում եմ, ես էլ եմ զբաղվում գյուղատնտեսությամբ, ունեմ 47 հեկտար հացահատիկի տարածքներ, որը ամբողջովին վնասվել է, բան չի մնացել հնձելու,
Դա ապահովագրել ենք, սպասենք, տեսնենք վերջնական արդյունքում ինչ կստանանք։ Հայկավանցի Ջիվան Հովանիսյանի եւ մեքենաներ վնասվել եւ արևային կայանը եւ ցանած Ցորենն ու Գարին կարկուտի պահին որդու հետ դաշտում է եղել, նույնիսկ տրակտորի տակ թաքնվելով գլխին վնասվածք է ստացել։ Այս ձեր մեքենան է։ Էս իմ մեքենան է, վնասվել է կարկուտից առաջ երեկվա 7-10 սամաններում, ամբողջությամբ կարելի ասել, վնասվել է ցանած դաշտերը Սանկսե Գարին Ցորեն։ Ինչ ունեք ցանած, իշքան։ Գարի ունեի ցանած, Ցորեն ունեի ցանած, մոտ մի 5-6 հեկտարի կարգի ցանց ունեի, մի 7 հեկտար խոտացածք, ամբողջությամբ տարել է, ոչ բան չի թողել։ Արևային կայանը կրշին դրանց պանելներից 8 հատ։ Մեքենաս է վնասվել ամբողջությամբ ճակատի սեկը։ Այս վնասվածքը կարկուտի հետևանքն է, հա, էլի դաշտում եմ եղել, չեմ հասրել փախնել։ Մեկ էլ դուրսն եմ եղել դաշտին այդ պահին, չեմ հասրել ոչ մեքենային հասնել, ոչ բան, տրակտորի տակ եմ մտել, այդ տրակտորի տակ ժամանակը այդ արանքներից չգիտեմ ինչ ձևի հարված հասավ։ Ասում է նման չափի ու ուժգնության կարկուտ տեսած չկար։ Կոֆեի բաժակի չափ կարելի ասել, բեգորներով իրար վրա հավաքված։ Խոշոր եկար։ Ահա որ բաներ ես չգիտեմ ես արդեն 47 տարեկան տղա եմ, գյուղում ծնվել եմ, մեծացել եմ, այդ կարգի կարկուտ ես չեմ տեսել, չեմ պատկերացնել։ Երևի մեր մեծերն չեն տեսել։ Մարզպետի որոշմամբ ձևավորված հանձնաժողովը այժմ տուժած համայնքներով է շրջում։ Առաջիկայում ապահովագրական ընկերությունները պետք է ապահովագրված ցանկատարածությունների վնասը գնահատեն։ Թեպետ հանրապետությունում ապահովագրության պայմանագրերն ամենաշատը Շիրակում է կնքվել, բայց դա ցանկատարածությունների մոտ 10%-ն էլ չի կազմում։ Ովքեր ունեն ապահովագրական պայմանագիր, պայմանագրային հիմունքներով փորձագետի գնահատումից հետո կստանան փոխհատուցումներ, իսկ այն քաղաքացիները, ովքեր չեն հասցրել կամ չեն ապահովագրել իրենց տարածքները, իրենք համայնքների կողմից կհաշվառվեն, պատկերացում կունենանք, թե ինչ ծավալի մասին է խոսքը, ինչ գումարի, ինչքան վնասի մասին է խոսքը, եւ ըստ այդմ հետագա քայլերը բարձ կլինեն։ Գույքային վնասներն արձանագրում են համայնքները, որտեղից կուղարկեն մարզային, ապա հանրապետական հանձնաժողով։ Նման ուժգին կարկուտ Շիրակի մարզում նաև 9 օր առաջ էր գրանցվել, ընդ որում դրա վնասի գնահատումը դեռ չի էլ ավարտվել։ Նման անոմալ կարկտահարության դեպքերը մասնագետներն ավելի շատ կապում են կլիմայի փոփոխության հետ։ Նախկին զինվորականները պաշտպանության նախարարությանը դատի են տվել, պահանջում են վերահաշվարկել ծառայության ընթացքում չվճարված աշխատավարձներն ու արձակուրդայինները։ Խնդիրը տարիների պատմություն ունի, սկսած 2000-ականներից եւ վերաբերում է վարձատրությունների սխալ հաշվարկների։ Նմանատիպ պահանջներով դատարանին է դիմել շուրջ 100 նախկին զինվորական։ Շաբաթ օրերը որ ծառայել ենք, դրա դիմաց չենք վարձատրվել։ 28 տարի բանակում ծառայած փոխգնդապետը դատի է տվել պաշտպանության նախարարությանը։ Նորայր Հարությունյանը ռազմական գերատեսչությունից պահանջում է շուրջ 7 միլիոն դրամ ծառայության ընթացքում շաբաթ օրերին աշխատելու դիմաց։ Պնդում է չի վճարվել։ Բայց երեք փաստաբանս հաշվեց, որ էլի կա, որ արձակուրդի չվճարված արձակուրդի օրեր էլ կա։ Այսինքն քանակը հաշվվել է, բայց թերի։ Արդեն 3 տարի ծառայությունը թողած զինվորականն ասում է, արձակուրդների թերի վարձատրությունն էլ փաստաբանն է պարզել։ Ծրագիր եմ ունեցել, ծրագրով դասացուցակ եմ գրել, դասացուցակի համաձայն դաս եմ արել։ Ես որ շաբաթ օրը չգնեմ, բայց շաբաթ օրվա դասերով աներ։ 48-ամյա փոխգնդապետը պատմեց, ինքն անձամբ չի էլ կասկածել, որ թերի է վարձատրվում։ Զորացրվելուց հետո վերջնահաշվարկ են արել եւ միայն հետո է տեղեկացել խնդրի մասին, ընդ որում նա միայնակ չէ։ Դատարաններն այժմ քննում են շուրջ 100 զորացրված զինվորականների նմանատիպ հայցերը։ Մենք ենք ընտրել այդ մասնագիտությունը, մենք ենք գնացել ծառայել, հա, բան չունեմ ասելու, բայց ճիշտ է, պետք է վարձատրվեինք ավել, պայմանական, պետք է վարձատրվեինք ավել, չենք վարձատրվել։ Չէ, որոշակի մարդիկ, որոնց այդ իրաց գործառույթներ, իրանք էլ դրա համար էին աշխատավարձ ստանում, պետք է հաշվարկեին ու ներկայացնեին։ Հարությունյանի կարծիքով սխալ հաշվարկները միտումնավոր չեն արվել եւ խնդիրը պարզապես միջին օղակների թերացումն է։ Տասնյակ նախկին զինվորականների շահերը ներկայացնող փաստաբան Լևոն Օհանյանի խոսքով խնդիրը դեռ 2000-ականներից է գալիս։ Այդտեղ նաև գուցե փոխհարաբերություններն են եղել, որ թույլ չեն տվել այդ հարցը բարձրաձայնել ծառայության ժամանակ։ Նրբություններ են, որոնք որ ելնում են մեր հայկական իրականությունից։
Խնդիրները մի քանի տարվա պատմություն ունեն եւ վեր են հանվել արդեն վերջնահաշվարկ ստացած զինվորականների գործերն ուսումնասիրելուց հետո։ Նրանք էլ ծառայելով չեն էլ իմացել, որ ենթակային ավելի շատ վարձատրման։ Այդ հետո եւ ընթացքում արդեն մի քանի տարի անց դա պարզվել է, դա բացահայտվել է, այսպես ասած, որ ենթակային վճարման։ Ինչու են գործերը հասել դատարան, ինչու է Պաշտպանության նախարարությունը տարիներով սխալ հաշվարկներով թոշակի ուղարկել հայրենիքին ծառայած մարդկանց։ Ազատությունը գրավոր հարցում է ուղարկել Պաշտպանության նախարարություն, պատասխան դեռ չունենք։ Փաստաբան Լևոն Օհանյանի խոսքով խնդիրը կարգավորելու համար Պաշտպանության նախարարը 2023 թվականին հրաման է ստորագրել նախկին զինվորականների պարտքը վերադարձնելու մեխանիզմ մշակելու համար։ Հրամանը կա, բայց կյանքի չի կոչվում, ընդգծում է փաստաբանը։ Հենց Պաշտպանության նախարարի կողմից սահմանված եւ ընդունված հրամանով, բայց որը եւս չի կատարվում։ Եվ ասեմ ձեզ ավելին, դատարանը ինքը հենց առաջին իսկ սկզբի գործերի ժամանակ դատարաններում միշտ այդ զարմանքը արտահայտվում էր, որ եթե կա հրաման, ինչու է ապա եկել դատարան։ Փաստաբանի պնդմամբ ռազմական գերատեսչությունը, որն ընդունել է տարիների իր սխալը, պարտքերը չվերադարձնելը պայմանավորում է ֆինանսական խնդիրներով, թե որքան գումար է պետությունը պարտք նախկին զինվորականներին ընդհանուր առմամբ, դատալեքս տեղեկատվական համակարգում հնարավոր չէ պարզել։ Չնայած գործերը կան, բայց մանրամասն տվյալներ դեռ հրապարակված չեն։ Փաստաբան Լևոն Օհանյանի գրասենյակում արդեն մի քանի հաղթանակ ունեն։ Դատարանները հօգուտ նախկին զինվորականների վճիռներ են կայացրել։ Ռուսաստանի սահմանափակումներից հետո նոր շուկաներ գտնելու անհրաժեշտության մասին խոսում են եւ իշխանությունները եւ տնտեսվարողները։ Սակայն եթե առաջինները պնդում են, որ արտահանման նոր ուղղություններն արդեն բացվում են, արտադրողներից մի մասը ընդգծում է, այդ գործընթացը դեռևս չի փոխհատուցում ռուսական շուկայի կորուստները։ Մեկ պատմության օրինակով Ազատությունը ներկայացնում է, ինչ խնդիրների է բախվում այսօր արտահանողը։ 8 տարի առաջ Գյումրիում ջերմոց հիմնած Ցոլակ Չադրյանը Ռուսաստանի սահմանածարգելքից հետո կանգնած է ծաղիկներն իրացնելու խնդրի առաջ։ Փորձել է ինքնուրույն նոր շուկա գտնել, որոշ խմբականակ արտահանել է Ռումինիա, բայց ասում է եկամտաբեր չէ, ճանապարհածախսը թանկ է, վարդը էժան։ Միջին արժեքը հաշվարկել ենք մոտ 80 դրամ է գալիս։ Այն դեպքում, երբ որ ասենք այն մյուս ուրեմն բիզնես գործընկերոջ է, այդ գումարը կազմել է 150-ից մինչև 200 դրամ։ Երկու անգամ թեկուզ ցածր արժեքով վարդերն արտահանել է, որովհետև այլընտրանքը պարզապես թափելն էր։ Մենք չենք կարող չուղարկել, որտեղ եթե չուղարկենք պետք է թափենք այդ ապրանքը։ Շուկան մեր ի վիճակի չէ այդ քանակության ապրանքը ընդունելու։ Ամենամոտ ու հարմար շուկան Ռուսաստանն էր, պնդում է։ Ռումինիան հեռու է, լոգիստիկ առումով թանկ։ Լոգիստիկ առումով ճանապարհածախսը թանկ է նստում, նախ այն պատճառով, որ ինքը ավելի հեռու է, քան Ռուսաստանի Դաշնությունը, երկրորդն էլ այն, որ այնտեղ շատ ճանապարհներ հիմնականում վճարովի է։ Այսինքն, երբ որ բեռնատար մեքենան ուզում է արագ տեղ հասնել, իսկ դուք գիտեք, վարդը ընդհանրապես պտուղ բանջարեղենը արագ փչանալու հատկություն ունի, իրենք փորձում են վճարովի ճանապարհներով անցնել, որը հավելյալ ծախս է տվյալ ընկերության վրա։ Մոսկվան անցած ամիս ստանդարտներին չհամապատասխանելու պատճառաբանությամբ ոչ միայն հայկական ծաղիկների, այլև միրգ բանջարեղենի մի քանի տեսակի ալկոհոլի ու ջերմուկի ներկրումն ու վաճառքն է արգելել։ Գյումրեցի գործարարը այս ամենից հետո նոր շուկաներ գտնելու Հայաստանի կառավարության քայլերին ուշադիր հետևում է, բայց չի հասկանում, թե ինչու է գործադիրը որոշել առաջին հերթին ոչ թե տնտեսվարողներին, այլ արտահանողներին աջակցել։ Կառավարությունը վերջերս որոշեց սուբսիդավորել վարդերի արտահանումը, արտահանողին 37 դրամ տրամադրելով մեկ վարդի դիմաց։ Բայց այստեղ ես հարց ունեմ, ասենք, ինչի պիտի վնասը ես կրեմ, բայց փոխհատուցում ստանա լոգիստիկ ընկերությունը, որովհետև ես եմ արտադրողը, ես եմ այդ վնասը կրել։ Ասենք լոգիստիկ ընկերությունը կարող է ոչ մի վնասը չկրի, որովհետև ինքը իր մարժեն ունի, տեղափոխման այդ գումարը վերցնում է։ Ես կարծում եմ, այստեղ կառավարությունը իր որոշումը վերանայելու անպայման խնդիր ունի։ Գործադիրի երեկվա նիստում էկոնոմիկայի նախարարը թարմ տվյալներ ներկայացրեց Գևորգ Պապոյանի խոսքով հունիսի 1-ից 17-ը Հայաստանից 17 տոննա ծաղիկ է արտահանվել։ Նրա ներկայացրած աշխարհագրությունն էլ բավականին լայն էր։ 14 երկրի անուն տվեց Արաբական Միացյալ Էմիրություններից մինչև Ֆրանսիա ու Նիդերլանդներ։ Ջերմոցային տնտեսություններին կես տարով վարկային սուբսիդիայի ծրագիրը հաստատելիս վարչապետն իր հերթին հայտարարեց, թե տնտեսությունը ադապտացվում է փոփոխություններին։ Մեր տնտեսությունը ադապտացիայի բավականին լավ տեմպեր է ցույց տալիս եւ մենք ուզում ենք այս եւ նմանատիպ ծրագրերով այդ ադապտացիան
քաջալերել։ Չադրյանը երկու ձեռքով կողմ է տնտեսության դիվերսիֆիկացմանը, որ մեկ երկրից կախվածություն չլինի, բայց կարծում է գործադիրի ու արտադրողի կապ չկա, այլապես իրենց կարծիքն էլ կլսեին։ Պետություն, տնտեսվարող շփում ընդհանրապես չեմ տեսնում այն քննարկումները, որը այդքան անհրաժեշտ է, սպային չեմ տեսնում ես։ Ցոլակ Չադրյանը պնդում է, քանի դեռ ջերմոցային տնտեսությունների համար չի սկսվել ջեռուցման սեզոնը, պետք է շատ արագ ելք գտնել, այլապես իրացման խնդրին կգումարվի ռուսական գազը։ Մենք հիմնականում կախված ենք ռուսական շուկայից եւ ռուսական գազից։ Այսինքն երկու առումով մենք թիրախ ենք դարձել իրենց համար ու այս պարագայում եթե մենք պատկերացրեք այս պահին վտանգը տեսնում ենք միայն իրացման շուկաների հետ կապված, մենք նաև չենք կարող ճիշտ եմ բացառել, որ 2 ամիս կամ 3 ամիս հետո, երբ տնտեսվարողները կգան հասնեն ավելի ցուրտ եղանակային պայմանների, իրենք պետք է նաև սկսեն գազ սպառել։ Նաև մենք կարող ենք խնդիր ունենանք գազի սպառման հետ կապված ու նոր իսկական դժվարությունները մենք կտեսնենք։ Երիտասարդ գործարարը ջերմոցը հիմնելու համար շուրջ $900,000 վարկ է վերցրել, $190,000 միայն տոկոս է մուծել, պետական սուբսիդավորումից չի օգտվել, քանի որ այդ ծրագրի հաստատումից 2 ամիս շուտ է սկսել ջերմոցի կառուցումը ու տարբեր կառույցների դիմումները դրական արդյունք չեն տվել։ Հիմա ասում է, եթե այսպես շարունակվի, ստիպված կլինի 12 աշխատողին տուն ուղարկել ու ջերմոցի դռները փակել։ Իսկ Հայաստանում, եթե ջերմոցները սկսվեն փակվել, ապա մի քանի տասնյակ հազար մարդ առանց գործ կմնա, պնդում է մասնագիտությամբ տնտեսագետ Չադրյանը։ Եվ եթե մենք 1 հեկտարի հաշվարկով ընդունենք 15-ից 20 աշխատատեղ փակվի, 1800 անգամ եթե անեք 15-ից 20, դա մոտ 30,000 աշխատատեղերի մասին է խոսքը։ Տեղական շուկայում իրացումը իրատեսական չի համարում, ջերմոցային տնտեսություններն օրական մի քանի միլիոն հատ վարդ են արտադրում, պահանջարկից մի քանի անգամ ավելի, տեղական շուկայում նաև կտրուկ գնանկում է, Ցոլակն այստեղ պապի խոսքերն է հիշում։ Ապրանքի էժանության ժամանակ առնողին խիղճ չկա, թանկի ժամանակ էլ վաճառողին խիղճ չկա։ Միջազգային լրահոսից Իրանի բարձրագույն համատեղ ռազմական հրամանատարությունը հայտարարել է, որ Հորմուզի նեղուցը կփակվի նավերի երթևեկության համար։ Իրանի պետական մեհր գործակալության հաղորդմամբ այս քայլին պաշտոնական Թեհրանը դիմում է, պատճառաբանելով, որ Իսրայելը խախտել է հրադադարի համաձայնությունը։ Հաղորդագրության մեջ նշվում է, որ սա առաջին քայլն է ի պատասխան պարտավորությունների խախտման եւ նախազգուշացնում են, որ եթե ագրեսիան շարունակվի, կձեռնարկվեն լրացուցիչ միջոցներ։ Թեհրանի եւ Վաշինգտոնի միջև ստորագրված փոխըմբռնման հուշագրի համաձայն Իրանը պետք է 30 օրում վերաբացի Հորմուզի նեղուցը, Միացյալ Նահանգներն էլ վերացնի Իրանի ծովային շրջափակումը։ Արևմուտքի կողմից ահաբեկչական ճանաչված Հեզբոլլահ զինված խմբավորման հետ հրադադարի համաձայնությունից ժամեր անց, սակայն Իսրայելը հարվածել է Լիբանանին, առնվազն 10 մարդ զոհվել է։ Մարտի սկզբից ըստ պաշտոնական աղբյուրների Լիբանանում իսրայելական հարվածներից 3912 մարդ է զոհվել։ Այս առավոտ օդային հարված հասցվեց այս շենքին։ Իսրայելական կործանիչները այն թիրախավորեցին 8-30-ին։ Ներսում մարդիկ քնած էին, մի կին, նրա 2 երեխաներն ու ամուսինը եւ մի երիտասարդ։ Նրանք բոլորը խաղաղ բնակիչներ էին, ովքեր հանգիստ քնած էին իրենց տներում, բայց երեկվանից իբր հրադադար պիտի հաստատվեր։ Ուկրաինայի նախագահը Բելարուսից պահանջում է հեռացնել ռուսների հարվածները ճշգրտող տեխնիկան։ Վլադիմիր Զելենսկին հայտարարել է, որ չնայած Ալեքսանդր Լուկաշենկոյի հայտարարություններին, Մինսկը մասնակցում է Ուկրաինայի դեմ պատերազմին, քանի որ Բելարուսի 2 մարզերում տեղակայված է ուկրաինական քաղաքներին ռուսական հարվածները ճշգրտող տեխնիկա։ Ավելի վաղ Ուկրաինայի նախագահը հայտարարել էր, որ Բելարուսի կողմից սպառնալիքի դեպքում Կիևը կանխարգելիչ գործելու հնարավորություն ունի։ Նա ընդգծել էր, Կիևը հիշում է, որ 2022 թվականին հարձակումը նաև Բելարուսի տարածքից էր։ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն մեկ ամիս առաջ հայտարարել էր, թե իր երկիրը չի պատրաստվում ներքաշվել պատերազմի մեջ, եւ դա տեղի կունենա միայն իրենց տարածքի նկատմամբ ագրեսիայի դեպքում։ Շարունակեք հետևել լուրերին այցելելով azatutun.am կայքեջը եւ մեր սոցիալական հարթակներ։ Այսօրվա համար այսքանն ենք, նախատեսել, հաջողություն։